Доброе утро, добрый день, говорит и показывает радиостанция Радио Ван. Avem Natalia Maker cu Eric Charles, arăcina cam pat, ma cam pas, mic ciuz mânca, nici vorba stehțel, scăsel, bațel. Radio Ван Gyumri, արդեն նոր հաճախականություն, նոր եթեր ու նոր մոտեցումներ. FM 97.9, Radio Ван, ռադիոկայանի Gyumru հաճախականությունն է, արդեն հասանելի գյումրեցի ունկնդրին. Երազանքը մեզ իրականացրեց Նասահումզելի Արամ Ավետիսյանը, որի հետ մենք մի 15 տարի խոսում ենք դրա մասին, որպեսզի պարտադիր գան Գյումրի, ինքը մեր երկրպագուն է, շատ էր սիրում ռադիոկայանը, և այսպես ստացվեց, Արամը շատ ջանք արեց, որպեսզի դա ստացվի, ինքը լիցենզիան ստացավ. Ամենակարևոր բանը, որ այսօր Ռադիո Վանը արդեն Գյումրիում է, այդ մեզ համար ամենա երանելի օրերից մեկն է եղել եւ հիմա մենք վայելում ենք այդ օրը էլի։ Ուրա! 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 Տարիներ շարունակ նախաձեռնության նպատակը կար, իրագործում եղավ բոլորովին վերջերս։ Ռադիոկայանի գլխավոր պրոդյուսեր Արամայի Սավետիսյանը նշում է. ընկերներով հավատով լցված կարողացան կյանքի կոչել գաղափարն ու այսօր այն արդեն իրականություն է։ Իսկ ռադիովանի տնօրեն Շուշանիկ Արևշատյանի խոսքով դեռ 2000-ականների գաղափարը ի վերջո կյանքի էր կոչվելու։ Դեկտեմբերի 8-ն եղավ այդ օրը։ Մեր ժողովուրդը կարիք ունի երգել, պարել, ուրախանալ, այդ կյանք ապրել և ապրեցնելու իրավունք մենք ունենք և այդ իրավունքը ստանձնելու ենք։ Եվ անպայման պիտի Երևանը լսի Գյումրիի ձայնը։ Նպատակ ունենք, որ անենք կասինք հաղորդավարների, իրանց ուղարգենք Երևան, Ռադիո Ван, որպեսզի իրանք վերապատրաստվեն, որպեսզի ֆորմատը չփոխվի Ռադիո Վանի, և հետո արդեն կունենանք տարբեր հաղորդումներ, առաջ նաև պետք է ուշադրություն դարձնենք մշակույթին։ Հուսանք ընտածքը լավ է լինելու և ինչպես պատկերացնում ենք ներառնել հրակշկիր և նոր ծրագրեր կփորձենք իրականացնել։ Ռադիո Վանն ու Ռադիո Ван Գյումրին կաշխատեն համատեղ Գյումրիում Երևանի, իսկ Երևանում Գյումրու հաղորդումները կհերարձակվեն նաև։ Պահպանելով ռադիոկայանի աշխատելաոճը և նույն ժամանակ եթերում դրան միախառնելով Գյումրուն բնորոշ մշակույթ, նախաձեռնողները որակյալ հետաքրքիր եթեր են խոստանում։ Ժամ ու կեսվա ճանապարհը ավտոմեքենայով ռադիոն հատեց ուղիղ 20 տարվա մեջ։ Ուշ լինի, նուշ լինի, այո։ Թեև ինտերնետը հնարավորություն տալիս է ռադիոն լսել աշխարհի ցանկացած կետում, բայց ամեն դեպքում ռադիո հաճախականությամբ հեռարձակվել և լինել պաշտոնապես ներկայացված անչափ հաճելի է, այսօր մենք մեծ ոգևորություն ունենք։ Ռադիո Վանը 24 տարեկան է, հենց դրան ընդառաջ նաև հիմք դրվեց առաջին մասնաճյուղի գործունեությանը։ Դատողն է ոչ միայն իմ, ոչ միայն ռադիո լսողների, այլ նաև ամբողջ քաղաքի համար, ու սա կարծում եմ մեծ իրադարձություն է, ու ես համարում եմ այս ռադիոն մերը, մեր քաղաքին է, իմը։ Ոչ միայն ուրախ ենք, այլև կարծում եմ բոլոր երաժիշտները մեծ սիրով կհամագործակցեն հաղորդաշարերի, թեմաների, տարբեր կատարումների տրամադրմամբ։ Տոնական օրվան ընթառաջ եթերում հնարավորություն ունեցան խոսելու նաև օրվա հյուրերը, ոչ միայն հաղորդավարները, հենց դրանով էլ գյումրեցիուն կնդիրը լսեց, որ այսուհետ կա Ռադիո Ван Գյումրի, հաճախականությունը 97.9։ Տիգրանուի Գուրգինյան, Խան Հովանիսյան, Նաիրա Մկրչյան, այսօր։